Նալբանդյան փողոցում այս յուրահատուկ շենքում ունենք վաճառքի բնակարան, որը ունի եռակողմ դիրք, 7 պատուհան եւ 2 բաց պատշգամբ։ Այս կողմից երևում է Սայաթ Նովա խաչմերուկը, իսկ հակառակ կողմից Թումանյան խաչմերուկը։ Այս շենքը կառուցվել է 1938 թվականին, շատ լավ քարե շենք է Բաղդադ ու գինն էլ է շատ լավը՝ 210 հազար դոլար, առաջարկում եմ գնանք ներս։ Այս բնականի վերանորոգմանը ուշադրություն չենք դարձնում, որովհետև այստեղ կարևորը գինն է եւ տեղը։ Սա ննջասենյակն է, որ պատկերացնեք, միայն ննջասենյակը 36 քառակուսի է, ինչ մեծ է ու քանի պատուհան ունի, լուսավորությունը ինչքան շատ է, առաստաղի բարձրությունը 3,4 մետր է։ Տան ընդհանուր մակերեսը 91 քառակուսի է, ունենք երկու լիարժեք ննջասենյակ, սա երկրորդն է, նախասրահի հատվածն է, լոգասենյակը, որը ունի անգամ պատուհան, այստեղ հյուրասենյակն է, սանհանգույց, երկրորդ պատշգամբը, սա էլ խոհանոցի հատվածն է, ինչպես նկատեցիք, այս տունը չունի լուսավորության խնդիր ու ցանկության դեպքում կարող եք տեղափոխել, ինչ որ պատ ավելացնել, կիսել եւ ստանալ իդեալական բնակարան։